Gripa virusa ինցակման սուր վարակիչ հիվանդությունը, որը փոխանցվում է օդակաթիլային ճանապարով. Գրիպի ախտանշաններն են. Հանկարծակի բարձր ջերմություն, գլխացավ, կոկորդի ցավ, մկանացավ, ընդհանուր թուլություն. Ինչպես պաշտպանվել գրիպից? Խուսափել հիվանդ մարդկանց հետ շփումից, հազալիս կամ փռշտալիս բերանը եւ քիթը փակել, հաճախակի լվանալ ձեռքերը, պահպանել անկողնային ռեժիմ, դիմել բժշկի եւ հետեւել նրա նշանակումներին. Ինչպես կանխել գրիպը? Գրիպը կանխելու լավագույն միջոցն ամենամյա պատվաստումն է։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։